Շնորհակալություն, բարև ձեզ հարգելի գործընկերներ, հարգելի դատարաններ, իրականում չափազանց կարևոր է նման ձևաչափով քննարկումը, Տիկին Թոմասյանը իսկապես շատ կարևոր նախաձեռնություն է, հատկապես որ օրակարգային հարցերն էլ առավել քան արդի են, նույնիսկ այլ է ասել այսպիսի իրավիճակ արդար դատաքննության ու անձնական ազատության իրավունքի մասով, ես կարծում եմ տևական ժամանակը ինչ Հայաստան Հանրապետությունում չի եղել։ Ես կարող եմ մի հանգամանք նշել, որ 2021 թվականի հոկտեմբեր-նոյեմբեր ամիսներին փորձեցի պարզել վիճակագրական տվյալները առհասարակ խափանման միջոց կալանավորման մասով, պատկերը իսկապես ծայրահեղ անհանգստացնող էր։ Խոսքը գնում է դատարանների ներկայացված կալանավորման միջնորդությունների 80%-ից ավելին բավարարելու պատկերի մասին։ Սա չի կարող նորմալ լինել։ Սա չի կարող լինել այն տրամաբանությամ, որ այդքան դեպքերում, այսինքն հազարավոր դեպքերում միայն կալանավորումն է, որ բավարարում է 135-րդ հոդվացի այդ հիմքերի պահանջներին, չի կարող այսպես լինել։ Կալանավորումների տեսանկյունից խնդիրների ավելի լրջացումը կարծում եմ առաջացավ նաև բարձրագույն դատական խորհրդի 2021 թվականի, կարելի ասել մի նորարական մոտեցման արդյունքում, երբ բարձրագույն դատական խորհրդը որոշեց մեկնաբանել, թե որն է հիմնավոր կասկած, ոչ թե վճռաբեկ դատարանի դեպ, ես ոչ թե ինչ-որ լեզվական շփոթմունք եմ թույլ տալիս, այլ իսկապես եմ ասում, բարձրագույն դատական խորհրդը տվեց հիմնավոր կասկածի իր յուրովի մեկնաբանություն, որով ի դեպ ոչ թե հիմնավոր կասկածին ներկայացվող պահանջները ընդլայնեց, այլ ճիշտ հակառակը, ավելի նեղ դարձրեց։ Եթե փորձեմ ավելի սենց մարդկային ձևակերպում տալ, որ ավելի հասանելի լինի նաև մեր հանրությանը, բարձրագույն դատական խորհրդը ասում է, դատավորներ, այդ հիմնավոր կասկածը, որ մենք գնահատեք, շատ մի խորացեք դրա մեջ։ Քննիչը մի քանի փաստական տվյալ է բերել, հա, եթե մի բան կարողանում եք տեսնել, բավարարեք, անցեք առաջ։ Երբ դա արվում է բարձրագույն դատական խորհրդի որոշման մակարդակով, առավել ևս երբ տեսնում ենք նաև նույն արդարադատության նախարարությունը, չգիտեմ, ներկայացուցիչ կա արդարադատության նախարարությունից, ոչ, որը օգտագործում է կարգապական այդ վարույթների պրոցեսը լրիվ որպես մի գործիք հերթական դատավորների նկատմամբ ճնշումների կամ ինչու չէ հաշվի հարդարի ընդհուպ մինչև, մենք ունենում ենք շատ վտանգավոր պատկեր, մենք ունենում ենք այն, որ մենք ունենք նման բարձր ցուցանիշ, աննախադեպ ցուցանիշ կալանավորումների բավարարման մասով։ Կարելի ասել այս քննարկման ընթացքում իսկապես ենթադրենք ձեռքով մակագրման հետ կապված հարցը, իդեպ դա էլ ազգային ժողովի այս 8-րդ գումարման կարելի ասել այն հանգամանքներից մեկն էր, որը քննարկվել էր, հիմա ի վերջո ձեռով է, թե ձեռքով է, բայց դա դնենք մի կողմ։ Այս հարցով նաև քննիչ հանձնաժողով ստեղծվեց ազգային ժողովի ընդդիմադիր պատգամավորների նախաձեռնությամբ, բայց իշխանական պատգամավորները որոշեցին, որ կազմի վերաբերյալ կողմ չքվյարկեն, եւ այդ տեսանկյունից քննիչ հանձնաժողովի իրավունքի ուժով ստեղծվել է, բայց կազմը չհաստատվել։ Այս հարցով իդեպ ես մենք խնդիր ունենք որոշակիորեն, եւ այս քննարկումը կրկին ուզում եմ կարևորեմ նաեւ այդ տեսանկյունից։ Մենք դիմել էինք բարձրագույն դատական խորհրդի նախագահի պաշտոնակատարին, արդարադատության նախարարին, խնդրելով, որ գան քննիչ հանձնաժողովի աշտանկներին մասնակցեն եւ հասկանանք այդ ոնց է ստացվում, որ այդ էլեկտրոնային մակագրման համակարգը 21-րդ տարում 2021 թվականին ժողովրդական բաստիոն Հայաստանի Հանրապետությունում կարելի է գալ ու խլել, որտեղ փաստացի տենց է եղել, ու մինչ օրս էլ դեռ խլած մնում է, սիրելի հայրենակիցներ։ Ուզում էինք այդ հարցերը պարզել, հասկանալ, որտեղ դատական օրենսգիրքը ոնց որ բացառիկ երևույթ է դիտարկում այդ մակագրման համակարգի խաթրումը, բայց ոչ պարոն Ջանգիրյանը, ոչ պարոն Անդրեսյանը չներկացան քննիչ հանձնաժողովի աշխատանքներին մասնակցել։ Բայց բոլոր դեպքերում մենք դեռ հետևողական կլինենք նաև այս հարցում։ Կալանավորման վերաբերյալ ուզում եմ հետևյալը տեղեկացնել, որ մի քանի օր առաջ մենք նաև կալանավորման ինստիտուտի հետ կապված, թե հիմնավոր կասկածի, թե հիմքերի ներկայացրել ենք դիմում սահմանադրական դատարան։ Երկու հարցադրում ենք ներկայացրել։ Մեկը, ի վերջո այդ հիմնավոր կասկած հասկացությունը կարող է այսպես անվերջ մեկնաբանվել, որտեղ վճռաբեկ դատարանը Ճուղուրյանի գործով մինչև Ասլան Ավետիսյան, Ասլան Ավետիսյանից շարունակելով միշտ մեկնաբանում է։ Եթե մի բանը այդքան երկար հա կատարելա գործում ես, ուրեմն ոնց որ խնդիր կա։ Հիմա տենց չի կարա լինի, իհարկե, չեմ ասում մենք մի հատ տենց մաթեմատիկական հաշվարկ դնենք, թե ինչ է հիմնավոր կասկածը, բայց այդքան էլ չպետք է մեկնաբանվի։ Եվ իհարկե նաև ԲԴԽ-ի ներկայացրածս խնդիրն էլ ևս զետեղել ենք մեջ, թե ոնց ստացվեց, որ արդեն ԲԴԽ-ն էլ է հիմնավոր կասկածի սահմանում տալիս, նաև հիմքերի մասով ևս բարձրաձայնել ենք սահմանադրական դատարանին,
Առայն թե արդյոք կարող է այդ խոչընդոտելու, թաքնվելու, նոր հանցանք կատարելու ռիսկերը լինեն այդքան վերացարված։ Ես նորություն չեմ ասի, որ նաև խնդիրը այս կալանավորումների բարձր ցուցանիշի պայմանավորված է նրանով, որ դատարանները ուղղակի ասում են, որ կա խոչընդոտելու, թաքնվելու, նոր հանցանք կատարելու ռիսկ։ Դա ինչով է պայմանավորված, որ փաստական տվյալն է եւ այլն, դա արդեն չեն ասում։ Ու իդեպ խնդիրը նաև շատ պրակտիկ է, ես բոլոր դեպքերում, կարելի ասել փաստաբանական գործունեության ընթացքում նաև այդ բացասական երևույթը եւս տեսել եմ։ Դատարանները օրինակ ղեկավարվում են Ճուղուրյանի նախադեպով, առաջին նախադասությունը վկայակոչում են իրավական դիրքորոշման, որտեղ ասում է, որ այդ հիմքերը, այդ խոչընդոտել, թաքնվել կախտեսական բնույթի են։ Իհարկե վերջակետա դրվում, հետո շարունակվում ասում է, բայց դրանք պետք է բխեն գործում առկա փաստական տվյալներից, դա այդ մասը չեն նշում։ Եթե ուզում են, որ բոլոր դեպքերում լավ գրավը թույլատրելի ճանաչենք, ամբողջ նախադեպը վկայակոչում են։ Այս խնդիրը պետք է լուծվի ի վերջո։ Սա նաև իրականում խոսում ենք մենք մարդու անձնական ազատության մասին։ Մենք խոսում ենք ամենաինտենսիվ իրավունքին միջամտության մասին։ Ի ձեռքով մակագրման այս խնդրի հետ կապված իրականում Արման Թաթոյանի զեկույցը նաև մարդու անձնակազմերի պաշտպանի, որ ուսումնասիրում ենք, այնտեղ իսկապես ահավոր աբսուրդային իրավիճակի հետ գործ ունենք։ Պատորեն դատարանների աշխատակազմի ղեկավարներն են արդեն նույնիսկ մակագրման հարցերով զբաղվում, որը աբսուրդ է։ Բայց նաև մյուս կողմից ինչ որտեղ կարելի է ակնկալել, որ դրա համար է նաև այդ էլեկտրոնային մակագրման համակարգը, որը ինքնաշխատ ձևով կարողանար արագ այդ խնդիրը լուծել, որտեղ պարզա մենք ունենք քրեական արդարադատության ոլորտում բողոքների, գործերի ահռելի մեծ ծավալ։ Եվ նաև տեսանկյունից էլ կարծում եմ, որ ոչ թե պետք է կալանքի դատարան ստեղծել, բոլոր դեպքում հասարակությունը այդպես է իդենտիֆիկացնում այդ դատարանները, այլ պետք էր ուղղակի դատավորների թվաքանակը բարձրացնել, կարելի էր դատավորների աշխատավարձը բարձրացնել։ Ես սրանով կարելի ասել ամփոփեմ խոսքս, ուզում հետևյալը ասել, որ ընդդիմադիր խմբակցությունները ազգային ժողովում ներկայացված ակտիվորեն օգտագործում են թե օրենսդրական նախաձեռնություններ ներկայացնելու գործիքակազմը, թե նաև սահմանադրական դատարան դիմումներ ներկայացնելու գործիքակազմը։ Եվ կարծում եմ, եթե այս քննարկումների արդյունքում Տիկին Թոմասյանը իրավացիորեն նշեց, որ օրենսդրական նախաձեռնության առաջարկներով հանդես գալու հնարավորություն ունենք, նաև ուզում եմ վստահեցնել, որ սահմանադրական դատարան դիմու գործիքակազմից եւս ենք օգտվում եւ օգտվելու, ու կարող եմ ասել, որ օրինակ առաջկայում հենց նաև դատավորների նկատմամբ արդարադատության նախարարի կողմից կարգապահական վարույթ հարուցելու լիազորությունը եւս վիճարկվելու է սահմանադրական դատարան։ Շնորհակալություն։